25 միլիոն դոլարի ներդրում նորագույն սարքավորումներ Հայաստանում մինչ այժմ չկիրառված տեխնոլոգիական ցիկլեր եւ լավագույն մասնագետներ։ Երևանի ոսկերչական ֆաբրիկան հայտ է ներկայացնում արմատապես փոխել հայկական ոսկերչական իրերի արտահանման պատկերը։ Հաջորդ 35 աշխատակից այժմ վերապատրաստվել եւ աշխատում է նորաբաց ֆաբրիկայում։ 80-ը վերապատրաստման փուլում է, ընդհանուր 350 աշխատատեղ կապահովի այս ձեռնարկությունը շուտով։ Մենք այսօր այստեղ ունենք մի 3-4 մասնագետ, որոնք մենք հետ ենք բերել Ռուսաստանում են աշխատել։ Դրանք միջազգային ճանաչում ունեցող մասնագետներ են։ Ավելի քան 300 կիլոգրամ ոսկու զտման հնարավորություն ունի ֆաբրիկան թե հանքանյութից, թե ոսկու ջարդոնից։ Հենց տեղում արտադրվում են ռոդիումապատման, ոսկե ջրման և պլատինապատման նյութերը, որոնք հետագայում կարտահանվեն նաև ԵԱՏՄ երկրներ։ Գալվանիկական լուծույթների արտադրությունը ևս մասնագետների հավաստիացմամբ նորույթ է տարածաշրջանում։ Ոսկերչությունը, ինչպես գիտեք, կառավարության արդյունաբերության գերակա ոլորտներից մեկն է և անցած տարվա զգալի աճը երկար ճանապարհի սկիզբն է միայն։ Մենք պլանավորում ենք ոլորտին լայնամասշտաբ օժանդակություն ցուցաբերել, որպեսզի մեր երկրին վերադարձնենք ոսկերչական խոշոր արտադրողի երբեմնի համբավը։ Ոսկյա և արծաթյա շղթաներ, կախազարդեր, մատանիներ, ընդհանրապես ոսկերչական արտադրանքի ամբողջ տեսականին շուտով կներկայացվի այս սրահներում։ Գործունեության առաջին տարում նախատեսվում է արտադրել 15 միլիոն գրամ ոսկերչական իրեր։ Լիանա Ռաֆայելյան, Ռազմիկ Տիգրանյան, Հորիզոն։